Նիստին ներկայացվել է հանձնաժողովի 2017 թվականի գործունեության հաշվետվությունը ըստ ոլորտների։ Էներգետիկայի բնագավառում հաշվետու ժամանակահատվածում տրամադրվել է փոքր հեքերի կառուցման 10 լիցենզիա, այսպիսով հանրապետությունում շահագործվող փոքր հեքերի թիվը 17-ն է, 10-ն էլ կառուցման փուլում են։ Էլեկտրոնային հեռահաղորդակցության բնագավառում գործունեությունը է ծավալում 1 ընկերություն, ռադիոհաճախականությունների օգտագործման թույլտվություն է տրվել 11 ընկերության։ 2017 թվականին 13.5%-ով նվազեցվել են մի շարք ծառայությունների սակագները։ Մի շարք աշխատանքներ են կատարվել տնտեսական մրցակցության պաշտպանության ոլորտում։ Համագործակցության և աշխատանքային ծրագրերի շրջանակներում կազմակերպվել են գործողումներ։ Հանձնաժողովի աշխատակիցների ծառայական պարտականությունների կատարման անհրաժեշտության պայմանավորված համագործակցության և աշխատանքային ծրագրերի շրջանակներում 42 անգամ գործողվել են Արցախի հանրապետության շրջաններ, Հայաստանի հանրապետության պատասխան հանձնաժողովի և արտերկիր։ Այսպիսով հանձնաժողովը հաստատեց իր 2017 թվականի գործունեության հաշվետվությունը։ Օրակարգի 2 հարցով փոփոխություն է կատարվել հանձնաժողովի նախորդ 2 որոշումներում։ Գինի ապրանքային շուկայում գերիշխող դիրք ունեցող Ստեփանակերտի կոնյակի գործարան Փակ բաժնի տիրական ընկերությունը դիմել է հանձնաժողովին անվանափոխության խնդրանքով։ Հանձնաժողովը բավարարել է հայտը։ Ստեփանակերտի կոնյակի գործարան Փակ բաժնի տիրական ընկերությունը վերանվանվել է BH Branding Company Փակ բաժնի տիրական ընկերություն։ Ընկերությունը ներկայացրել է նաև անհրաժեշտ փաստաթղթերի պատճենները, պետրեգիստրի վկայական կանոնադրություն, բաժնետերի արձանագրության քաղվածք և այլն։ 97.7 մեգահերց հաճախականության հադրութի և մարտունու շրջանների տարածքում ընդհանուր ուղղվածության ռադիոհաղորդումների եթերային հեռարձակման լիցենզավորման մրցույթին սահմանված ժամկետում մասնակցության հայտ է ներկայացրել ընդամենը 1 ընկերություն, Փեյս սահմանափակ պատասխանատվությամբ ընկերությունը, որն ուզում է ընդլայնել գործունեության շրջանակները, նիստին քննարկվել է մրցութային առաջարկը։ Օրական եթերաժամը 24 ժամ, հաղորդումների սկիզբը 00-ից մինչև ամբողջ օրը, հայրենական արտադրության հաղորդումների օրենքով նախատեսված նվազագույն ծավալի հեռարձակումը 24 ժամ, սեփական արտադրության հաղորդումների ծավալը հայրենական արտադրության հաղորդումների օրենքով նախատեսված նվազագույն ծավալի առնվազն 30%-ը, տեղեկատվական հաղորդումների ծավալ առնվազն 7%, եռամսյակային ծրագրային ցանցի շեղման թույլատրելի չափը առավելագույնը 7%։ Օրենսդրության պահանջներին համապատասխան նիստն ընդհատվել է մրցութային առաջարկ ուսումնասիրելու և որոշում կայացնելու համար։ Գոհար Ռուստամյան, Արտավազդ Գրիգորյան, Օր